Ստորաբաժանման հրամանատարի տեղակալի հետ ուղևորվում ենք նոր կահավորված բանակային դիրք։ Զեկույցից ժամկետային զինծառայողների հետ կարճ հարց ու պատասխանից հետո փոխգնդապետ Էդգար Մեծոյանը շրջում ու ծանոթանում է վերջին մի քանի օրերի ընթացքում կատարված ինժեներական աշխատանքներին։ Նկարահանման պահին տղաները շարունակում էին խրամուղիների կահավորումն ու երեսպատումը։ Բանակային դիրքն ապահովված է նորակառույց լոգարանով ու մշտական ջրով, իսկ արևային համակարգի շնորհիվ էլեկտրականության աղբյուրով։ Վերջինը պարտադիր է առօրյա ծառայության ընթացքում տեսադիտարկման եւ կապի համակարգերի անխափան աշխատանքի համար։ Փոխգնդապետ Կոլյա Դավթյանի հետ շրջում ու ծանոթանում են կատարված աշխատանքներին։ Պաշտպանական գերատեսչության ամենօրյա ուշադրության կենտրոնում են նաև բանակային դիրքերի, կենցաղկացարանային պայմաններն ու անձնակազմի ազատ ժամանցի կազմակերպումը։ Մեր նոր կահավորած դիրքում ես եւ իմ ծառայակից ընկերները կարողանում ենք զբաղվել ֆիզիկական պատրաստությամբ եւ բարելավել մեր մարզվածության վիճակը։ Քանի դեռ տղաների մի մասը հերթապահում է, մի մասն էլ զբաղվում է ֆիզիկական պատրաստությամբ ու ինքնապատրաստմամբ, Գևորգն ու Հրաչը անձնակազմի համար ճաշ են պատրաստում։ Վստահեցնում են մեծ սիրով են խոհանոց մտնում ու գործի անցնում։ Պարտադիր հաշվի են առնում, թե ինչ են նախընտրում ծառայակից ընկերները։ Տունն եմ պատրաստել, ամեն դասեր եմ գնացել, մի քանի ամիս տենց սիրում եմ պատրաստել։ Տղաներն վստահում են ինձ, ամեն ասում եմ պատրաստ ուտենք։ Իսկ հարցնում ես օրինակ հետո համար ինչ։ Դե ամեն օր հարցնում եմ, իրենք ինչ են ուզում։ Դե ամեն օր մի սարքում եմ։ Տղաներն իրենց ձեռքով են գցում սուրճի սեղանն ու մեզ հրավիրում։ Հենց այս ընթացքում էլ ծավալվում է ամենաանկեղծ ու անմիջական զրույցը։ Դե ինչպես է սկսվում այստեղ ծառայությունը։ Վարդնանոց հետո զբաղվում ենք մեր ինքնապատրաստմամբ, հետո գալիս է նախաճաշի վաղտը, նախաճաշը մենք մեր ձեռքով պատրաստում ենք, նախաճաշից հետո սկսում ենք ինժեներական գործերը, ու արդեն ամեն մեկը ով որ հերթապահությունը անցնում է իր հերթապահությունը փոխվում է մնացածն իրենց գործերով։ Իսկ ինչպես եք պահպանում միջանձնային հարաբերությունները։ Մեր մոտ ամեն ինչ մեկ դիրք, մեկ ընտանիք կարգախոսով է, կես բառից իրար հասկանում ենք։ Այստեղ բանակային դիրքում ամեն քար ու թուփին տղաները վերաբերում են այնպես, ինչպես կվերաբերվեին իրենց տանը, խնամքով ու հոգատարությամբ։ Մեկ դիրք, մեկ ընտանիք կարգախոսով եւս մեկ անգամ արձանագրում են, որ դիրքային ծառայությունն ամենապատվաբեր առաքելություններից մեկն է։ Տաթևիկ Աբրահամյան, Հովանես Գրիգորյան, Զինուշ։